Nasıl Karabağ girdiysek. Tek millet, tek bayrak, tek vatan, tek devlet. Türk'ün yolu Zengezur'dan, Karabağ'dan geçti. Բարև ձեզ, եթերում իրական Թուրքիա նախագիծն է։ Նիկոլ Փաշինյանը Հայաստան է հրավիրել լրագրողներ Թուրքիայից։ Իրական Թուրքիա նախագծի աղբյուրները հայտնում են, որ մարտի 11-ի տվյալով Թուրքիայից լրագրողներն արդեն Երևանում են, եւ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տալու նրանց հենց մարտի 11-ին։ Ինչ է ուզում Փաշինյանն ասել թուրք լրագրողներին։ Նրա վերջին երկու հայտարարությունները ցեղասպանության եւ միջանցքի մասին պետք է վերանայենք հայոց ցեղասպանության պատմությունը եւ առաջարկում է Մեղրիով երկաթուղային բեռնափոխադրում անգամ ավելի պարզեցված եղանակով, քան Իրանն է առաջարկում, եւ հայ-թուրքական փակ սահմանը։ Օրեր առաջ հայտարարություն եղավ, որ Հայաստան-Թուրքիա պետական սահմանի մարգարա անցակետում սահմանային ծառայությունն իրականացվում է բացառապես Հայաստանի սահմանապահ զորքերի ուժերով։ Սա նշանակում է առանց ռուս սահմանապահների։ Եվ ամենակարևորը, սա նշանակում է, որ հայ-թուրքական սահմանը բացելու համար Հայաստանը վճարում է հայոց ցեղասպանության եւ Մեղրիի հարցում զիջելով, ռուս սահմանապահներից ազատվելով։ Ընդ որում Թուրքիան կարող է ամեն պահի ցանկացած պատրվակով նորից փակել սահմանը եւ նոր պահանջներ դնել։ Հաշվի առնելով այն, որ մենք տեղեկություններ ունենք նաեւ թե որ թուրքական լրատվամիջոցներն են Փաշինյանի հետ հարցազրույցի հրավիրվել, պետք է հասկանալ, թե ինչ է ուզում Էրդողանը, որը համաձայնել է իր վերահսկողությամբ գործող լրագրողներին Երևան ուղարկել, կամ գուցե ինքն էլ նախաձեռնել է այս հարցազրույցը։ Ավելի վաղ Փաշինյանը հայտարարել էր, որ Հայաստանն ու Թուրքիան մշտական կապի մեջ են։ Հետևաբար, ինչ են ուզում լսել Թուրքիայում Փաշինյանից, հրապարակային կերպով։ Իրական Թուրքիայի այս թողարկմանը դիտեք։ Իլհամ Ալիևը Սյունիքը նորից պատմական ադրբեջանական հող է հայտարարել Էրդողանի կողքին նստած։ Batı Zengezur'u Azerbaycan'dan ayırıp Ermenistan'a birleştirdi. Էրդողանը խաղաղություն է ուզում ծրագրեր իրագործելու համար, օրինակ Զանգեզուրի միջանցք կոչվածը Հայաստանի տարածքով։ Her türlü projeyi Էրդողանի ընտանիքում եւ կուսակցության ներսում կռիվ է ընկել, պատճառը Hakan Fidan'ն է եւ նախագահի տեխնացուների մասին սոցհարցումը։ Belki aileden birilerini mi istiyorlar? Tayyip Erdoğan sonrası için. Թուրքիայի նշանակած իշխանությունը, որ Սիրիայում խաղաղություններ խոստանում, կոտորած է իրականացնում։ Իրանը, Իսրայելը, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, թուրքերը քննարկում են, թե ում մատն է խառը Սիրիայում Թուրքիայի դեմ ըմբոստությանը։ İran, İsrail, Amerika ve Rusya'nın Եվ վերջում հարցազրույց այսօր Թուրքիայի մեջլիսի падգամավոր Այշեգյուլ Դողան։ Ինչու Էրդողանը սկսեց քրդերի հետ այս գործընթացը, գուցե քուրդ падգամավորների օգնության կարիքն ունի նորից նախագահի տեխնացու առաջադրվելու համար, եւ Հայաստան-Թուրքիա խաղաղությունը պետք է լինի արժանապատիվ։ Onurlu, eşit, adil, kalıcı barış. Եվ այսպես Բաքվի պարագլուխը Թուրքիայում էր։ Պաշտոնական նպատակը Իգդիր Նախիջևան գազատարի բացման արարողություն։ Մենք ձեր ուշադրությանն ենք ներկայացնում Էրդողանի եւ Ալիևի հայտարարությունները, այն հատվածները, որոնք ուղիղ առնչվում են Հայաստանին եւ Հայաստանի տարածքին։ Առաջինը խոսելու իրավունք տվել են Ալիևին։ Bugün Türkiye-Azerbaycan dostluq, qardaşlıq tarixində önəmli bir gündür. Այսօր Թուրքիա-Ադրբեջան բարեկամության, եղբայրության պատմության համար կարևոր օր է։ Իգդիր Նախիջևան գազատարն ենք բացում։ Ինչպես արդեն նշվեց, 1.5 տարի առաջ հարգելի նախագահի հետ Նախիջևանում արեցինք այս գազատարի հիմնարկեքը եւ այժմ մասնակցում ենք բացման արարողությանը։ Biz bu qaz xəttinin təməlini qoyduq və artıq bu gözəl törəndə iştirak edirik. Bildiyiniz kimi Naxçıvan qədim Azərbaycan torpağıdır, ancaq Ինչպես գիտեք, Նախիջևանը պատմական ադրբեջանական հող է եւ ավելի քան 1 դար Ադրբեջանի հիմնական մասից անջատ է։ Ayrılıb. Bunun səbəbi ondan ibarətdir ki, Սրա պատճառն այն է, որ խորհրդային իշխանությունը արևմտյան Զանգեզուրն անջատեց Ադրբեջանից եւ միացրեց Հայաստանին, եւ այս կերպ խզվեց կապը Ադրբեջանի հիմնական եւ անբաժան մասի Նախիջևանի հետ։ Batı Zengezur'u Azərbaycandan ayırıb Ermənistan'a birləşdirdi və beləliklə Շարունակվող այս անարդարությունը խիստ բացասաբար է անդրադարձել Նախիջևանում ապրող մեր հայրենակիցների կյանքի վրա։ Quru bağlantısı
pozulub. Կադրերում նաև Արարատներ եւ Էրդողանի կողքին նստած Բաքվի բռնապետը փաստացի եւ ուղիղ տեքստով հայտարարում է, թե Սյունիքը Հայաստանի ինքնիշխան տարածքը պատմական ադրբեջանական հող է, դրսևորելով բացահայտ հավակնություն, տարածքային հավակնություն։ Էրդողանն այս պատմության բարի ոստիկանն էր։ Türkiye-Azerbaycan barışın, huzurun, refahın tarafındadır. Թուրքիան եւ Ադրբեջանը խաղաղության եւ բարգավաճման կողմնակից են։ Մենք միայն խաղաղություն ենք ուզում մեր տարածաշրջանում, համագործակցություն ենք ուզում։ Մենք ցանկանում ենք միասին զարգանալ։ Մենք մինչ այժմ բազմաթիվ քայլեր ենք արել այդ ուղղությամբ։ Մենք ցույց ենք տվել մեր անկեղծությունը։ Bizi gösterdik. İnşallah bundan sonra bölgesel barışa, refaha ve huzura yönelik her türlü projeyi birlikte hayata geçirmekte kararlıyız. Այսուհետև Ալլահի կամքով մենք վճռական ենք միասին իրականացնել բոլոր տեսակի ծրագրերը, ուղղված տարածաշրջանային խաղաղությանը, բարգավաճմանը եւ հանգստությանը։ Խաղաղություն ենք ուզում, որ իրականացնենք բոլոր տեսակի ծրագրերը։ Օրինակ, Հայաստանի տարածքով Զանգեզուրի միջանցք կոչվածը առանց հայերի ավելորդ աղմուկ աղաղակի։ Եվ իհարկե առանձին ու մանրամասն Էրդողան-Ալիև հարաբերությունների, համբույրների եւ գրկախառնության մասին։ Սրանք հանդիպման առաջին կադրերն են։ Էրդողանը դուրս է գալիս իր պալատից, դիմավորում է Ալիևին, Ալիևը ձգվում է նրան համբուրելու, Էրդողանը ոչ։ Տարբերությունն ավելի պատկերավոր տեսնելու համար, ահա սա փոխադարձ համբույրով տեսարան է այս երկուսի նախորդ հանդիպումներից։ Ինչու ենք այսքան կարևորում այս զույգի անգամ ժպիտները։ Դրանք մանավանդ Էրդողանի նման մեկի պարագայում ցուցիչ են, հարաբերություններում սառնության, խնդիրների, հակասությունների ցուցիչ։ Սառնության այս փուլը սկսվեց այն պահից, երբ Էրդողանը հայտարարեց, որ Արցախ մտել են իրենք, Թուրքիան։ Biz nasıl Karabağ'a girdiysek Ինչպես մենք Ղարաբաղ մտանք, ինչպես Լիբիա մտանք, ճիշտ նույնը կարող ենք նրանց Իսրայելի պարագայում անել։ Չանելու որևէ պատճառ չկա։ yapmamak için hiçbir şey yok. Ալիևը դժգոհ էր։ Էրդողանի այս հայտարարությունից հետո Բաքվից անգամ հրապարակային դժգոհությամբ հայտարարություն եղավ։ Օկուպացված Արցախը կիսել չեն կարողանում։ Կան նաև այլ խնդիրներ, բայց իհարկե դրանք չեն փոխում այն փաստը, որ Ադրբեջանը թուրքական նախագիծ է, թուրքական ռազմավարական նպատակներն իրագործելու համար, որքան էլ Ալիևն ինքնուրույն եւ պետություն լինելու հավակնություն ունենա։ Այստեղ պետք է դիտարկել հնարավորությունը, որ Հայաստանը կարող է որոշ դրվագներում մանևրել համար օգտագործել Էրդողան-Ալիև հակասությունները։ Թուրքիայի նախագահ Էրդողանի ընտանիքում եւ կուսակցության ներսում կռիվ է ընկել։ Պատճառը արտգործնախարար Հական Ֆիդանն է։ Ամեն ինչ սկսվել է նրանից, որ այդ երկրում հարցում են անցկացրել պարզելու, եթե նախագահի ընտրությունը կայանար այս կիրակի, ում կցանկանային տեսնել նախագահի պաշտոնում։ Առաջին հորիզոնականում հայտնվել է ընդդիմադիր քեմալականների ցանկարայի քաղաքապետը, որն անգամ ընդդիմադիրների թեկնածուն չէ։ Թեկնածուն Ստամբուլի քաղաքապետ Իմամ Օղլուն է, որն այս հարցման երրորդ հորիզոնականում է։ Էրդողանը երկրորդն է, բայց ուշագրավն այն է, որ 4-րդն արտգործնախարար ու հետախույզ Հական Ֆիդանն է, ու ավելին նշել են նաև Էրդողանի փեսա Սելջուկ Բայրակթարի անունը։ Այո, սա այն նույն Բայրակթարն է, որը նախագծել է թուրքական Բայրակթար տեսակի անօդաչուները, որոնք Արցախում հայտնվեցին, Ուկրաինայում անփառունակ տապալվեցին։ Եվ հենց այստեղ էլ սկսվում են խնդիրները, ըստ թուրքական Սելջու պարբերականի սյունակագիր Էրդար Սաղլամի, որը հայտարարել է. Ֆիդանի անունը շրջանառելը Թուրքիայի նախագահական կուլիսներում անհանգստություններ է առաջացրել։ Նրան դիմադրություն է ցույց տալիս ոչ միայն Էրդողանի կուսակցությունը, այլև ընտանիքը։ Էրդալ բեյ, բան Հական Ֆիդան boyutunu Պարոն Էրդալ, ես ուշագրավ եմ համարում, որ հարցման մեջ ներառվել է Հական Ֆիդանի անունը։ Benim için de dikkat çekici. Ինձ համար էլ է ուշագրավ, բայց մենք գիտենք, որ Արդարություն եւ Զարգացում կուսակցության ներսում, հատկապես կուսակցության Էրդողանի ընտանեկան թևում Ֆիդանին որպես մրցակից տեսնելու միտում կա։ Մեծ լուրեր են հասնում, որ Հական Ֆիդանին Էրդողանի այլընտրանք դիտարկելը քննադատվում է։ Ընտանեկան թևը դեմ է դրան։ Cumhurbaşkanına alternatif Erdoğan'a alternatif olup olmaması meselesi ve ailenin buna bayağı bir tepki gösterdiğini de duyuyoruz açıkçası. Çünkü belki aileden birilerini mi istiyorlar
Tayyip Erdoğan sonrası için. Գուցե այն պատճառով, որ ուզում են իշխանությունը պահել ընտանիքի ձեռքում, որ ընտանիքից մեկը լինի Թայիպ Էրդողանի հաջորդը։ Նման մտադրություններ կան, բայց Էրդողանի կուսակցության ներսում հակասությունները սրվելու են։ Շատ պառակտումներ կլինեն, եթե Hakan Fidan'ի տեխնացությունը պաշտոնական դառնա։ Açısından AKP'de çünkü değişik gruplar var. Burada bölünmeler çok olur. Էրդողանները ցանկանում են իշխանությունը պահել ընտանիքի ձեռքում, որովհետև հակառակ պարագայում կարող են ծանր հետևանքներ լինել։ Էրդողանները ներքաշված են բազմաթիվ սկանդալներում, սկսած Սիրիայի եւ Իրաքի նավթն անօրինական ճանապարհներով գողանալուց, 60,000 զոհով երկրաշարժի գոտում անորակ շինարարությունից մինչև թմրանյութեր ու փողերի լվացում։ Եթե Էրդողանը կամ ընտանիքից մեկը չլինի Թուրքիայի նախագահը, կարող է գալ այս ամենի համար նրանց պատասխանատվության ենթարկվելու ժամանակը։ Եվ վերադառնալով Սոյժջիի սյունակագրին, նա հավելել է, որ Էրդողանից հետո նրա կուսակցությունը թուլանալու է, քանի որ Թուրքիայի նախագահն իր անձով ավելի շատ քվեներ ունի, քան ամբողջ կուսակցությունը։ Tayyip Erdoğan'dan sonra AKP'nin zayıflaması zaten herkes tarafından söylenen bir şey. AKP'liler de bunu biliyor. Թայիպ Էրդողանից հետո նրա արդարություն եւ զարգացում կուսակցության թուլանալու մասին արդեն բոլորն են խոսում։ Նրա կուսակցության անդամներն էլ գիտեն սա։ Գիտեն, որ այս պահին Էրդողանին փոխարինող չկա, եւ արդարություն եւ զարգացում կուսակցության ներսում կան տարբեր խմբեր, հակադիր դիրքորոշումներով։ Այնտեղ պառակտումներ կան։ Ինչ էլ որ լինի, Էրդողանի եւ նրա կուսակցության հետ հետևելն ու իմանալը կարեւոր է, բայց ավելի կարեւոր է, որ Հայաստանում հետեւություններ անեն։ Էրդողանին ամեն ինչ զիջելուց առաջ, մեղրիով երկաթուղային բեռնափոխադրումներ առաջարկելուց եւ հայոց ցեղասպանության պատմությունը վերանայելուց առաջ։ Եվ այսպես սիրիական արյունահեղությունը Թուրքիայի հովանավորյալները կոտորում են նրանց, ում խաղաղ կյանք էին խոստացել։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը հայտարարել է, որ կանխատեսում է Սիրիայում ուժեղ եւ պատվաբեր շարժում, որովհետեւ այսօր սիրիացի երիտասարդներին կորցնելու ոչինչ չի մնացել։ Իսրայելի վարչապետ Նեթանյահուն հայտարարեց, որ ձեռք է մեկնում տարածաշրջանում իր քուրդ դաշնակիցներին։ Ռուսաստանն էլ նպատակ ունի ավելացնել իր տնտեսական եւ ռազմական ներկայությունը Սիրիայում։ Այս բոլոր հայտարարությունները մեջբերում են թուրքական հեռուստաեթերում ու հարցնում. հետևաբար ում ձեռքի գործն է Սիրիայում Թուրքիայի նշանակած նախագահի դեմ ըմբոստություն բարձրացնելը։ Մինչև պատասխանը ներկայացնելն այստեղ առաջարկում ենք նկատել ու արձանագրել, որ Թուրքիան փաստացի կանգնած է առնվազն իրենց իսկ նշած այս 3 ուժերի հետ շահերի բախման առաջ։ Սա նշանակում է, որ Թուրքիայի արտաքին քաղաքականությունն ահռելի մեծ խնդիրներ համակարգելու, կարգավորելու կարիք ունի։ Սա նշանակում է, որ այնպես չէ, թե բոլորը համաձայն են Թուրքիայի վարած արտաքին քաղաքականության հետ Սիրիայում եւ ոչ միայն Սիրիայում։ Սա էլ նշանակում է ամենակարևորը։ Սա է հնարավորության պատուհան Հայաստանի համար, ոչ թե այն, ինչը հնարավորության պատմական պատուհան է կոչում Էրդողանը։ Հիմա գալով հարցի պատասխանին, թե ով է հրահրել հմբոստություն Սիրիայում Թուրքիայի նշանակած նախագահի դեմ։ Խամենեի, Նեթանյահուի այս հայտարարությունները կան, ում շահերից է բխում այս ամենը։ Belirttiğiniz gibi aslında hani az önce de bahsettik. İran buradaki en dikkat çeken aktörlerden biri. Çünkü İran Esad rejimi sonrasında en başarısız örneklerden biri haline geldi. Իրանն այստեղ ամենաշատն ուշադրության արժանի դերակատարներից է, որովհետև Ասադի ռեժիմի անկումից հետո Իրանը դարձել է անհաջողության մատնված գլխավոր ուժը, եւ տարածաշրջանում առաջացած իշխանության վակուումի հետ մենք իրականում ականատես եղանք մեծ փոփոխություններին։ Bugün Suriye'de İsrail Türkiye'yi dengeleyici aktör olarak Rusya'yı görüyor. Այսօր Սիրիայում Իսրայելը Ռուսաստանին դիտարկում է որպես Թուրքիայի համար հավասարակշռող դերակատար։ Ու թեև Ռուսաստանը առայժմ հետին պլանում է հայտնվել Սիրիայում, այն երբեք չի նահանջել տարածաշրջանից։ Այո, կենտրոնացել է ուկրաինական պատերազմի վրա, բայց չի ցանկանում կորցնել իր ազդեցությունը Սիրիայում։ Açılan kapısı, kalbi ve siz bu kadar önemli stratejik bir yeri asla bırakmak istemez. Որովհետև Սիրիան պատմականորեն եղել է Ռուսաստանի դարպասը դեպի միջերկրական ծով։ Նրա սիրտը սկսած խորհրդային տարիներից, եւ դուք երբեք չէիք ցանկանա հեռանալ նման կարևոր ռազմավարական վայրից։ Այստեղ ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ թուրքական հեռուստաեթերում CNN Թուրքի մեկնաբանը փորձում է Ռուսաստանի վերաբերյալ այսպիսի մեկնաբանությունից հետո Մոսկվայի մասով չսրել տրամադրությունները։ Վերաձևակերպում է, կարող ենք ասել, կրկնում է նախորդ հարցը։ Մեղադրանքի սլաքները հստակորեն ուղղելով դեպի Իրան եւ Իսրայել։
Սա կարևոր է նկատել, որովհետև Ռուսաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների այս նոր փուլից առաջ թուրքական հեռուստաեթերներում, որոնք գործում են Էրդողանի պալատի ուղիղ վերահսկողությամբ, Ռուսաստանի վերաբերյալ գնահատականները երբեմն անգամ լկտի էին, հիմա զուսպ են։ Հիմա փորձում են չափը չանցնել։ Yani Suriye'de hem İran'ın hem İsrail'in de Այսինքն Սիրիայում եւ Իսրայելի եւ Իրանի շահերից բխող ծրագիր է իրականացվում։ İran, İsrail, Amerika ve Rusya'nın farklı niyetlerle ama bazen birbiriyle üst üste gelen noktalar. Աստորեն տարածաշրջանում Իրանը, Իսրայելը, Ամերիկան եւ Ռուսաստանը ունեն տարբեր մտադրություններ, բայց երբեմն համընկնող նպատակներ եւ տեսնում ենք, որ համապատասխան աջակցություն է լինում որոշ գործողությունների։ Եփրատից արևելք գտնվող քրդերին Ամերիկան աջակցում է։ Իսրայելը փորձում է հարաբերություններ հաստատել նրանց եւ դրուզների հետ։ $1 milyar yakın bir maliyette silah yardımı yapıldığı söyleniyor Dürzilere. Անգամ տեղեկություններ կան, որ Իսրայելը դրուզներին տրամադրել է մոտ $1 միլիարդ զենք։ Yani Amerika bölgede ne yapacak? Այսպիսով ինչ է անելու Ամերիկան տարածաշրջանում։ Դուրս կգա Սիրիայից, Եփրատից արևելք ընկած շրջաններից, թե կշարունակի աջակցել քրդերին։ Ինչ է անելու Թուրքիան տարածաշրջանում։ Ինչ է լինելու քրդերի հետ, որովհետև նրանք էլ ամիսներ, տարիներ առաջ եղած նույն քրդերը չեն։ Հիմա նրանց կազմակերպության հետ միաժամանակ համագործակցում են Իրանը, Իսրայելը, Ամերիկան եւ Ռուսաստանը։ İşbirliği yapabilen bir organizasyon, bir örgüt haline geldi. Թուրքերը բազմաթիվ հարցեր ունեն, բազմաթիվ խնդիրներ ունեն, որոնց պատասխաններն ու լուծումները կարող են ծանր հետևանքներ ունենալ Թուրքիայի համար։ Երբ Թուրքիան նոր էր տապալել Ասադի ռեժիմը, հեռատեսները նկատեցին, Էրդողանը ներքաշվում է սիրիական ճահճի մեջ։ Հիմա դա արդեն փաստ է։ Ավելին, Թուրքիան ներքաշված է նոր արյունահեղության մեջ։ Թուրքիայի հովանավորյալ զինյալները, որոնք հիմա իշխանությունն են Դամասկոսում, ճիշտ թուրքական ձեռագրով կոտորած են իրականացնում Սիրիայի ծովափնյա շրջաններում, որտեղ Ասադի ցեղակից ալևիներն են։ Այս շրջանները հայաշատ են ու արդեն նաև հայերի մեջ զոհեր կան։ Սա նշանակում է, որ Թուրքիան ու Թուրքիայի հովանավորյալները, որ խաղաղ կյանք էին խոստացել իրենց իշխանության տակ հայտնված բոլորին, այսօր պատռում են իրենց իսկ դիմակները, կոտորելով ոչ միայն ըմբոստներին, այլև խաղաղ անզեն բնակչությանը։ Զոհերի թիվը հաշվվում է հարյուրներով։ Եվ թողարկման այս հատվածում հարցազրույց է։ Այսօր Թուրքիայի մեջլիսի падգամավոր Այշեգյուլ Դողան։ Նա քրդամետ դեմ կուսակցությունից է։ Այդ կուսակցության մամուլի խոսնակն է։ Դեմ կուսակցությունն է միջնորդ եղել Թուրքիայի իշխանությունների եւ զինյալ քրդերի դե ֆակտո առաջնորդ Օջալանի միջև բանակցություններում։ Այս հարցազրույցից երկու դրվագ հատկապես ուշագրավ են։ Առաջինը քուրդ падգամավորին հարցրեցինք քրդերի հետ այս գործընթացը սկսելու Էրդողանի մոտիվների մասին։ Եթե Էրդողանն առաջիկա նախագահական ընտրություններում իր տեխնացությունն առաջադրելու համար քուրդ падգամավորների օգնության կարիքն ունենա, պաշտոնավարման իր նախորդ շրջանները մեջլիսում զրոյացնելու համար, հաշվի առնելով այս գործընթացը, որն է լինելու նրանց որոշումը, կմերժեն Էրդողանին տապալելով հաշտեցման գործընթացը, թե կհամաձայնեն եւ նրանց միջոցով Էրդողանը կշարունակի իշխել Թուրքիայում։ Քուրդ падգամավորն ասաց, Թուրքիայում նման օրակարգ չկա, թեև իրականում Էրդողանի տեխնացության հարցը բուռն է քննարկվում, եւ իրական Թուրքիայի նախորդ թողարկումներում էլ ներկայացրել ենք, թե ինչպես Էրդողանը դեմ չէ նորից առաջադրվել։ Այնպես որ Էրդողանի տեխնացության օրակարգ Թուրքիայում կա եւ հրապարակային կերպով կա, այլ հարց, որ քուրդ падգամավորներին Էրդողանը դեռ չի դիմել։ Ուշագրավ մյուս դրվագը Հայաստանի մասին է։ Դեմ կուսակցությունը ապրիլ 24-յան իր հայտարարությունների պատճառով Թուրքիայում անգամ դատարանի առաջ է կանգնել։ Բայց հիմա, երբ Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություն չէ, դեմ կուսակցության падգամավորը, մամուլի խոսնակը, ցեղասպանություն եզրից խուսափում է, թեև նշելով, որ Թուրքիան պետք է ընդունի կատարվածը եւ գնա արժանապատիվ խաղաղության։ Programımıza hoş geldiniz. Tabii ki Abdullah Hocalan'ın çağrıyla başlayacağız. Շնորհակալություն, որ միացել եք մեզ եւ իհարկե սկսելու եմ Աբդուլլահ Հոջալանի քրդական աշխատավորական կուսակցությանն ուղղված զենքերը վայր դնելու մասին կոչից։ Այս գործընթացը Բահչելին սկսեց, ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ Դևլետ Բահչելին, Թուրքիայի նախագահի կոալիցիոն դաշնակիցը եւ իհարկե այս գործընթացն առանց Էրդողանի չէ։ Ըստ ձեզ, ինչու Էրդողանը եւ Բահչելին սկսեցին այս գործընթացը քրդերի հետ, Որն է նրանց նպատակը, ինչ են ուզում։ Onların istediğini ne?
Şimdi bu konuyla ilgili öncelikle merhabalar, iyi yayınlar. Bizi izleyen herkesi selamlıyorum. Şimdi Bahçeli ve Erdoğan neden böyle bir süreç başlattı diye sordum. Բարևներ, ձեզ բարի եթեր եմ մաղթում։ Մեզ դիտողներին ողջունում եմ։ Գալով ձեր հարցին, թե ինչու են Բահչելին ու Էրդողանը սկսել նման գործընթաց, մենք դեմ կուսակցությունը մշտապես կարևորել ենք եւ հայտարարել ենք, որ Թուրքիային անհրաժեշտ է նման գործընթաց։ Կարևորել ենք քրդական հարցի լուծումը եւ այն, որ այդ լուծումը լինի խաղաղության հնարավորության շուրջ քննարկումներով։ Եվ մենք գործողություններ ենք անում այս ուղղությամբ, այն ինչը կախված է մեզնից։ Այդ պատճառով ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ պարոն Բահչելիի հայտարարությունից ձեռք մեկնելու առաջին պահից մինչև այսօր մենք ցանկանում ենք, որ այս զարգացումները, այս քննարկումները վերածվեն քրդական հարցը խաղաղությամբ եւ ժողովրդավարությամբ կարգավորելու գործընթացի։ Barış ve demokratik çözüm sürecine dönüşmesini istedik. Şimdi her ne sebeple olursa olsun sonuçta söz konusu liderler bazı argümanlar koyuyorlar ortaya. Ինչ պատճառով էլ որ ձեր նշած ղեկավարները սկսած լինեն այն։ Նրանք բացատրում են այսպես. եւ պարոն Բահչելին եւ պարոն նախագահը ասում են, դե ներքին ճակատն ամրացնելու համար ենք անում։ Իրենց առաջին հայտարարությունն այսպիսին էր։ Ի վերջո, ինչ էլ որ լինի այս գործընթացի պատճառը, մենք պետք է կենտրոնանանք նրա vıra, թե որտեղ ենք հիմա։ Yerde bir barış ihtimalinin güçlenme olasılığı ve buna dair açılan Մենք պետք է կենտրոնանանք խաղաղության հնարավորությունը մեծացնելու վրա, այն դռների քանակի ավելացման վրա, որոնք կբացվեն այս գործընթացով։ Դրա համար մենք որպես կուսակցություն հենց սկզբից ասել ենք, որ թեև չգիտենք ինչպես է իրագործվելու այս ամենը, ինչ շրջանակով, բովանդակությամբ եւ մեխանիզմով, բայց արժեքավոր եւ կարեւոր ենք համարում այս քննարկումները։ Այդ իսկ պատճառով մենք ասացինք, որ պատրաստ ենք նախաձեռնողականություն ցուցաբերել եւ պատասխանատվություն ստանձնել ամեն հարցում, ընդլայնելու քաղաքականությունը ժողովրդավարական կերպով իրագործելու մթնոլորտը։ Եվ այս առումով մենք վճռական ենք։ Այսօր նույնիսկ ավելի վճռական ենք, քան երեկ էինք։ Aynı pozisyonda duruyoruz. Sizi tabii ki çok iyi anlıyoruz. Bizler Ermenistan, Ermeniler aynı durumdayız. Ձեզ իհարկե շատ լավ եմ հասկանում, որովհետև կարող ենք ասել, որ մենք էլ նման գործընթացի առաջ ենք կանգնած։ Բայց շարունակելու եմ պատճառների թեման եւ նկատելի պատճառներից մեկի մասին եմ ուզում խոսել։ Դուք Թուրքիայի մեջլիսի քուրդ падգամավոր եք, քրդամետ կուսակցությունից։ Էրդողանը քրդերի հետ հիմա այսպիսի գործընթաց է սկսել։ Եթե Էրդողանն առաջիկա նախագահական ընտրություններում իր տեխնատությունն առաջադրելու համար քուրդ падգամավորների օգնության կարիքն ունենա, հաշվի առնելով այս գործընթացը, որն է լինելու ձեր որոշումը։ Siz bu yeni süreci göz önünde bulundurarak bunu karşı çıkar mısınız? Kararınız ne olacak? Şimdi bakınız biz yıllardır bu soruyla muhatap oluyoruz DEM Parti olarak. Տարիներ շարունակ դեմ կուսակցությունն այս հարցին է առնչվում։ Այսօր մենք դեմ կուսակցությունն ենք։ Կուսակցության անունը դեմ է, բայց մենք այս հարցի առաջ էինք նաև նախկինում, HDP-ի ժամանակ։ Muhatabı oluyoruz. Ve bu soruya aslında bugüne kadar ortaya koyduğumuz performansla Եվ այս հարցի ուղիղ պատասխանն իրականում այն է, որ մենք չենք հրաժարվում բարձրաձայնել խոսել Թուրքիայում հակաժողովրդավարական գործողությունների մասին, որ պայքարում ենք դրա համար վճարելով գին ու անգամ այդ գնով չհրաժարվելով մեր պայքարից։ Bu bedellere rağmen vazgeçmeyişimiz bu sorunun doğrudan yanıtı. Մենք Թուրքիայում ժողովրդավարության համար ենք պայքարում։ Թուրքիայում տարիներ շարունակ ընթացող պատերազմին լուծում գտնելու անհրաժեշտության, մշտական լուծում գտնելու, ժողովրդավարական լուծում գտնելու համար ենք պայքարում։ Այնպիսի լուծման համար, որը բոլորին հանգստություն կբերի։ Herkesi rahatlatan bir demokratik düzenin hayata geçmesi için mücadele ediyoruz. Եվ որին բոլորն ըմբռնումով կմոտենան։ Մենք կուսակցություն ենք, որն իրեն բնորոշում է որպես պայքարի եւ բանակցության կուսակցություն, որն առաջնահերթություն է տալիս ավանդույթներին, մարդու իրավունքներին ու ազատություններին եւ պահանջում է նոր համակարգի ձևավորում, այս ամենը հաշվի առնելով։ Եվ սրա համար է մեր ժողովրդական պայքարը։
Գալով ձեր հարցին, նման օրակարգ չկա։ Գոյություն չունեցող օրակարգի վրա հիմնված ենթադրություններ անելը ժամանակի վատնում է։ Թուրքիայում նման օրակարգ չկա։ Եթե հենց հիմա նման օրակարգ լիներ եւ մեզ նման առաջարկ արվեր, մեր համապատասխան մարմինները կհանդիպեին եւ կհիշեցնեին մեր դիրքորոշումը dրա վերաբերյալ։ Böyle bir gündem yok. Olmayan bir gündem üzerinden bir varsayımda bulunmak hem zaman kaybı, yani böyle bir gündem, şu anda Türkiye'de böyle bir gündem yok. Yani Սակայն այսօր գոյություն չունեցող օրակարգի մասին խոսելը, ինչպես ասացի, ավելորդ է։ Նաև այս հարցով իբրև փորձելով չափել մեր մտադրությունները կամ ակնարկել, որ ինչ որ գաղտնի բանակցություններ կան, իրոք նշանակում է չհասկանալ քաղաքական ավանդույթը, որը ներկայացնում է դեմ կուսակցությունը մեղմ ասած։ Siz dediğim gibi hem de bizi bu soruyla meşgul etmek sanki bizim bu konudaki niyetimizi ölçmeye çalışmak ya da gizli saklı bir takım pazarlıklar varmış gibi imada bulunmak. Bu gerçekten DEM Parti'nin temsil ettiği siyasal geleneğe anlamamak olur en hafif tabiriyle, en hafif deyimiyle. Այդ իսկ պատճառով գոյություն չունեցող օրակարգի վերաբերյալ դեմ կուսակցության անունից կարող եմ ասել, որ մենք քաղաքական կուսակցություն ենք, որը դիրքորոշում ունի Թուրքիայում հակաժողովրդավարական գործողությունների նկատմամբ եւ լուրջ զոհողությունների է գնացել բազմաթիվ ընտրություններում, տեղական եւ համապետական, ինչպես պահանջում է այս դիրքորոշումը։ Դրա պատճառն այն է, որ Թուրքիայում կարող է ժողովրդավարություն լինել, Թուրքիայում կարող է արդարություն լինել։ Մենք այսպիսի դիրքորոշում ենք որդեգրել, որ Թուրքիայում բոլորը կարողանան օգտվել հավասար իրավունքներից եւ ազատությունից։ Kalıcı bir hale gelebilmesi. Türkiye'de adaletin işlemesi. Türkiye'de herkesin eşit düzeyde hak ve özgürlüklerden yararlanabilmesi için bu tür pozisyonları aldık. Ve biz barış için her şeyi yapmaya hazırız. Sizin dün yaptığınız Մենք խաղաղության համար պատրաստ ենք ամեն ինչ անել։ Ձեր հայտարարությունն է, որը երեք եք արել։ Այստեղ ես հարց ունեմ։ Դուք պատրաստ եք, իսկ Թուրքիան, Թուրքիայի կառավարությունը պատրաստ է։ Barışa hazır mı? Şimdi bu soruyu tabii hükümete sormak gerekiyor. Bunun yanıtı hükümet yetkililerinde. Daha çok biz de aynı soruyu soruyoruz. Biz ilk günden beri Այս հարցը պետք է ուղղել կառավարությանը։ Պատասխանը կառավարությունը գիտի։ Ավելին ասեմ, մենք եւս այս հարցը տալիս ենք նրանց։ Մենք ասում ենք, այո, մենք քաղաքական կուսակցություն ենք, որը պնդում է ժողովրդավարության հարցում եւ պաշտպանում է մարդու իրավունքները, այդ թվում ազատորեն քաղաքականությամբ զբաղվելու իրավունքը ժողովրդավարական քաղաքական դաշտում։ Այնպես որ, իհարկե, մենք պատրաստ ենք, որովհետեւ սա այն է, ինչի համար մենք գոյություն ունենք, ինչի համար մենք պայքարում ենք։ Bu soruyu sorduk. Hazır olup olmadıklarını nereden anlayabiliriz? Atılacak adımlarla. Ձեր այս հարցը մենք ուղղել ենք կառավարությանն ու պետական պաշտոնյաներին։ Ինչպես կարող ենք հասկանալ նրանք պատրաստ են թե ոչ։ Արված քայլերից։ Խոսքը ժողովրդավարական փոփոխությունների մասին է։ Türkiye onlarca yıldır savaş politikalarıyla yönetiliyor. Biz bunların bir çırpıda değiştirilemeyeceğinin, bunların bir çırpıda bir anda 24 saatte bir haftada olamayacağının elbette ki hem kendi tecrübelerimizden dolayı hem de dünyada yaşanmış Թուրքիան տասնամյակներ շարունակ կառավարել է պատերազմական քաղաքականությամբ։ Մենք իհարկե գիտենք, թե մեր սեփական փորձից, թե աշխարհի պատմությունից, որ փոփոխությունները չեն կարող լինել մեկ ակնթարթում, 24 ժամում կամ մեկ շաբաթում։ Բայց մենք ասում ենք, որ հիմա ինչ որ բան սկսվել է։ Այսինքն մինչև այսօր սպասում էին պարոն Օջալանի կոչին։ Այդ կոչը եղավ։ Մենք որպես կուսակցություն մինչ այս կոչն էինք բազմիցս հայտարարել, որ պատրաստ ենք կատարել այն, ինչ նշված է այդ կոչի տեքստում։ Rol ve sorumluluk üstlenmeye, inisiyatif kullanmaya, elimizden geleni fazlasıyla yapmaya hazırız. Sayın Öcalan'ın Նորից ասեմ նաև ձեր եթերում։ Այո, որպես կուսակցություն մենք պատրաստ ենք ստանձնել դեր ու պատասխանատվություն, նախաձեռնող լինել ու անել ավելին, քան կարող ենք։ Քրդական աշխատավորական կուսակցությունը եւս, որին ուղված է պարոն Օջալանի կոչը, հայտարարություն է տարածել։ Հրադադար ենք հայտարարել։ Մենք կարծում ենք, որ այս զարգացումը շատ կարևոր է։ Ահա թե ինչ նկատի ունենք մենք, երբ ասում ենք, որ պատրաստ ենք խաղաղության։ Մենք ասում ենք, որ պատերազմը պետք է մեկ ընդմիշտ ավարտվի։ Olsun ki kalıcı bir barışla bu savaşı nihayetlendirebilelim diyoruz.
եւ պետք է ավարտվի այնպես, որ կարողանանք վերջ տալ այս պատերազմին մշտական խաղաղությամբ։ Մենք հայտնեցինք, որ ողջունում ենք փետրվարի 27-ից սկսած իշխանությունների հայտարարությունները, այն անձանց հայտարարությունները, ովքեր կամք ունեցան առաջինը հայտարարություններ անել։ Նախագահ Էրդողանը հայտարարում է, որ ժողովրդավարական քաղաքականության դաշտը կընդլայնվի։ Բահչելին եւս իր գոհունակությունն է հայտնել կոչից հետո, դիմելով մեր կուսակցության համանախագահին եւ Իմրալը կղզու բանտում պարոն Օջալանի հետ բանակցությունները վարած պատվիրակությանը։ Այս մասին նա հայտնել է հրապարակային կերպով։ Այս ամենը կարևոր է։ Ընդդիմադիր կուսակցությունները հայտարարեցին, որ կլինի նաև իրենց աջակցությունը։ Kamuoyuna yaptığı bir açıklamayla da bunu ifade etti. Şimdi bunlar önemli. Muhalefet partileri bu konuda desteklerini esirgemeyeceklerini söylediler. Bu saatten sonra bu hazırlık için yapılması gereken Ինչ պետք է անել հիմա։ Պետք է ընդգծել այս հայտարարությունները, լսելի դարձնել, ներկայացնել հանրությանը, հայտարարել, թե այսուհետև ինչ է սպասվում։ Ինչպես է սա ձևակերպում պարոն Օջալանը։ Ասում է իրավական հիմքի կարիք կա, ասում է քաղաքական հիմքի կարիք կա։ Խոսքը քաղաքական հարցի մասին է։ Քաղաքական հարցերը պետք է լուծվեն քաղաքականությամբ եւ օրենքով։ Օրենքի եւ քաղաքականության ամենակարևոր հասցեներից մեկը խորհրդարանն է։ Եվ քանի որ այս բոլոր զարգացումները առնչվում են ոչ միայն Թուրքիայում ապրողներին, այլև աշխարհին, աշխարհից շատ կարևոր հայտարարություններ են հնչել, որովհետև մենք միայն ազգային մասշտաբի խնդրի մասին չենք խոսում, խոսում ենք տարածաշրջանային եւ միջազգային մասշտաբի խնդրի մասին։ Հետևաբար, կարծում ենք, որ այս հարցի վերաբերյալ բոլոր աջակցող հայտարարությունները, առաջարկությունները եւ կառուցողական դիրքորոշումները շատ կարևոր են։ Մենք նաեւ հայտնում ենք, որ դրանք պետք է ավելի հստակ ձևակերպվեն։ Önerilerin, yapıcı eleştirilerin tamamının çok önemli katkıları olduğunu düşünüyoruz. Bunların daha somut bir hale bürünmesi gerektiğini de ifade ediyoruz. Türkiye hükümeti Ermeniler ve Ermenistanla da bir normalleşme. Թուրքիայի կառավարությունը հայերի եւ Հայաստանի կառավարության հետ եւս հարաբերությունների կարգավորման գործընթաց է սկսել։ Էրդողանի եւ Փաշինյանի միջև է այդ գործընթացը, որի շրջանակում նաեւ նախապայմաններ կան։ Առաջինը հայոց ցեղասպանություն։ Թուրքիայի իշխանությունները պահանջում են, որ հայերը լռեն ցեղասպանության փաստի մասին։ Ձեր կարծիքով սա ընդունելի է։ Sizce kabul etmelidir bunu? Şimdi buna karar vermesi gereken tabii ki Ermenistan halkı. Այս հարցում որոշումը իհարկե Հայաստանի ժողովուրդը պետք է կայացնի։ Դուք հայ լրագրող լինելով, ինչպես որ զգում եք այս հարցի պատասխանը, այդպիսի մի բանաձև պետք է գտնվի։ Սա տարիներ շարունակ քննարկվող թեմա է։ Տարիներ շարունակ տարբեր բանավեճեր են եղել այդ ձևակերպման, սահմանման շուրջ։ Նախագահ Էրդողանն այս հարցի վերաբերյալ ավելի վաղ հայտարարություններ էր արել։ 2000-ականներին եւ բարեփոխումների առաջին շրջանում նրա արած հայտարարությունները նորմալացման քայլերը։ Մեր դիրքորոշումն այստեղ չափազանց պարզ է։ Մենք ասում ենք, որ եթե Թուրքիան մինչև այսօր տարբեր ձևակերպումներով խուսափում է ճանաչումից, եթե սպանությունը սպանություն չի անվանում, ապա դրա սպանություն լինելու իրողությունը չի փոխվում։ Yıllarda ve ilk reform döneminde yaptığı açıklamalar, normalleşme adımları, bizim buradaki pozisyonumuz son derece açık ve net. Biz diyoruz ki Türkiye eğer bugüne kadar farklı adlandırdığı, tanımlamaktan kaçındığı, yani katliama katliam demediğinizde onun katliam olma gerçekliği ortadan kalkmıyor. Şimdi siz Kürt meselesini bir güvenlik sorunu olarak adlandırdığınız zaman Հիմա քրդական հարցը անվանում են անվտանգության խնդիր, բայց քրդական հարցը անվտանգության խնդիր չէ։ Թուրքիան տարիների ընթացքում տարբեր ձևակերպումներ է կիրառել այս առնչությամբ։ Դրա համար մենք ասում ենք, որ եթե Թուրքիան իսկապես ցանկանում է լինել առաջատար տերություն տարածաշրջանում, գիտեք, թե Բահչելին, թե նախագահը հայտարարություններ են արել իշխանության ամրապնդման մասին, եւ շեշտը դրվում է խաղաղության վրա, ներսում եւ դրսում։ Ապա ներսում եւ դրսում խաղաղության հասնելու միակ ճանապարհը բարեկամություն հաստատելն է, մարդկանց հասկանալը, այդ ցավերին դիմակայելը var ve içeride ve dışarıda barış vurguları var. İçeride ve dışarıda barışı sağlamanın yolları ancak dostluk kurarak, halkları anlayarak, bu acılarla, yaşananlarla yüzleşerek, bunları kabul ederek ve bunları onarmak için somut adımlar atarak
mümkün olabilir. Դրանք ընդունելն ու հստակ քայլերն անելն է եղածն ուղղելու համար։ Անուղելի ցավ է ապրել այս տարածաշրջանը։ Ասում եմ անուղելի, քանի որ նրանք, ովքեր գնացել են, չեն կարող վերադառնալ։ Telafisi mümkün olmayan acılardan bahsediyoruz. Ancak ne yapılabilir? Onurlu, eşit, adil, kalıcı barış girişimleriyle. Բայց ինչ կարելի է անել։ Ավելի մշտական եւ ամուր հարաբերություններ կարող են զարգանալ արժանապատիվ, հավասար, արդար եւ մշտական խաղաղության նախաձեռնությունների եւ բարեկամության կամուրջների ավելացման միջոցով։ Սա հենց այն է, ինչի կարիքն ամենաշատն ունեն քուրդ ժողովուրդը, թուրք ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը եւ Թուրքիայում բնակվող հայերը։ Hem Türkiye'de yaşayan Ermenilerin en çok ihtiyaç duyduğu şey işte tam da bu. Tabii ki ama bugünkü Türkiye'yle İհարկե, բայց այսօրվա Թուրքիայում, այսօրվա Թուրքիայի իշխանության հետ դա հնարավոր է։ Şimdi bu da mesela Kürt meselesine dair de en sık gelen soru. Bunu mümkün kılmaya çalışmalıyız. Հիմա օրինակ սա քրդական հարցի վերաբերյալ ամենահաճախ տրվող հարցն է։ Մենք պետք է փորձենք հնարավոր դարձնել։ Մենք պետք է ուղիներ գտնենք հնարավոր դարձնելու համար։ Մեր պայքարն է դա հնարավոր դարձնելու համար։ Այն կեցվածքը, լեզուն ու վարքագիծը, որը դա հնարավոր կդարձնի ու կամրապնդի, հնարավոր կլինի առաջ տանել միայն մեր պայքարով։ Türkiye'de yaşayan Ermeniler, bugün Türkiye'de yaşayan Kürtler, bugün Türkiye'de yaşayan Türkler, bugün Türkiye'de yaşayan Aleviler, bugün Türkiye'de yaşayan kadınlar, gençler. Bir büyük çoğunluk mutsuz. Այսօր Թուրքիայում ապրող հայերը, քրդերը, թուրքերը, Թուրքիայում ապրող կանայք ու երիտասարդները բնակչության ճնշող մեծամասնությունը դժգոհություններ ունեն։ Ճնշող մեծամասնությունը բախվում է կամքի, իրավունքների եւ ազատության յուրացման, եւ նրանք դրա մասին խոսում են, առարկում են դրա դեմ, ցանկանում են փոխել այս համակարգը։ Եթե նրանք, ովքեր ցանկանում են փոխել այս համակարգը, ովքեր ցանկանում են կառուցել ժողովրդավարական հասարակություն, որտեղ գործում են ժողովրդավարական, իրավական սկզբունքները, հավաքվեն եւ ձեռք-ձեռքի տան, հավատացեք, որ այս համախմբման առաջ ժողովրդավարության հասնելու ուղիներն ավելի չեն նեղանա, ավելի կընդլայնվեն։ Սա է, որ մեծացնում է մեր հույսն այս գործի նկատմամբ։ Սա է այն հնարավոր դարձնում։ Այլապես, եթե ամեն ինչ որոշվեր կառավարությունների դիրքորոշումներով, ապա ժողովրդավարության համար պայքարի, դժգոհության, ուժերը միավորելու իմաստը հարցականի տակ կհայտնվեր։ Sizə շնորհակալություն հարցազրույցի համար։ Bu fırsatın için. Ben teşekkür ederim. Ես եմ շնորհակալ։ Բարի եթեր։ Դուք դիտում եք իրական Թուրքիա նախագիծը, շնորհակալություն ուշադրության համար։